արտոնյալ դոսանքների հետ կապված, արդյոք այդպիսի բաժանորդների թիվը մեծ է եղել թե չէ, օրինակ ես ահազանգ ունեի, մի ազատամարտիկ ասում է, որ իրեն արտոնյալ դոսանք է տրվել, ինքը դրա համար չի վճարել, բայց հիմա ՀՀԿ-ով գումարը պահանջում են արտադրիկ ինչքան գոյացած կլինի, արդյոք այդպիսի հասկացություն եղել է թե ոչ, եւ էներգետիկայի մասին օրենքում լրացումների եւ փոփոխությունները, որ եղան ընդունվեցին, վիճակվել էին սահմանադրական դատարանում, ընթացքը ինչպիսին է եւ ձև կա Ռոմանոս Պետրոսյանի աշխատավարձը իջեցնելու եւ այդ աշխատավարձի գումարը սոցիալապես անապահովներին փոխանցելու, որտեղ օրինակ ինքը խուսափում է խոսել կոնկրետ ինչքան է ստանում Սամվել Կարապետյանից։ Առաջին հարցի հետ կապված, եթե հիշում եք, ազգային ժողովի պատգամավորներից մեկը ամբիոնից հայտարարեց, ասեց գոնե մի զոհված ազատամարտիկի տղայի ընտանիքի օգնեք, որից հետո մենք հայտարարեցինք, իմիջիալոց Կարապետյանը տեղյակ չէր, որ ես հայտարարելու էի, հայտարարեցի, որ 4053 ընտանիքի տրվել են անվճար կիլովատներ։ Կարծում եմ խոսքը այդ դեպքի մասին չի գնում, որովհետև մեր պարագայում դա չի կարող անպայման, խնդրում եմ ինձ փոխանցեք, ես կպարզեմ, բացառվում է այդպիսի բան, որ հեծ ինչ որ մեկին, նախ սենց ասեմ, այդ օգնությունը որ տրվում է, այսպես ասած, օգնություն էլ չի, դա գիտեք շատ բարդ է մեր զոհվածների ընտանիքներին օգնություն անվանել, դա անբարոյական է, այդ այսպես ոնց ասեմ, ինչ որ մեր պարտավորության մի ինչ որ ձև է, մենք ենք պարտավոր ավելի շատ զոհվածների ընտանիքներին, քան իրենց ցույց տալ օգնություն մյուս։ Այդ ժամանակ արդեն իրենց այսպես բազայում չի ֆիքսվում այդ կիլովատը, ֆիքսվում է որպես վճարված կիլովատ։ Ինչ վերաբերում է արտոնյալների ուժային առումով, որ ուժեղ են, մարդիկ են եղել, որոնց ես ամենայն պատասխանությամբ հայտարարում եմ, մեր օրոք այդպիսի բան չի եղել, որ ինչ որ մեկը լինի ուժեղ տղա, ուժեղ մարդ կամ պաշտոնյա կամ չգիտեմ ով, որ ինքը հոսանքի գումար չվճարի։ Այդ դեպքը տվեք ուսումնասիրենք, ասենք։ Երկրորդը աշխատավարձը իջեցնելու ձև կա եւ նաեւ էներգետիկայի մասին օրենքի հետ փոփոխությունները Սահմանադրական դատարանի հետ կապված ձեզ ասեմ, որ գործը հետաձգվել է, եթե չեմ սխալվում, փետրվարի 3, եթե չեմ սխալվում, նոր նիստ կլինի։ Տեսնենք, կարծում եմ սահմանադրական դատարանը պետք է որ հաշվի առնելով, որ դեռևս այնտեղ կան պրոֆեսիոնալներ, հաշվի առնելով այդ հանգամանքը կարծում եմ, որ աչք չեն փակելու ես իրականում հակասահմանադրականության վրա։ Ուշ թե շուտ բնականաբար, հիմա այստեղ քաղաքական կամքի խնդիր է, քաղաքական իշխանությունը ինչքանով փորձի իրենց գործելակերպը այսպես զանգովի արդարադատություն անելու էլ։ Ու ես հույս ունեմ ամեն դեպքում, հույսը վերջինն եմ անում, մենք բոլորս իրական քրիստոնյաներ ենք, արդեն ստիպված ենք իրական քրիստոնյաներ բարակապակցություն օգտագործելու։ Ինչ վերաբերում է կառավարչի աշխատավարձին, կառավարչի աշխատավարձից ես մի անգամ ասել եմ, չէ, երբ որ ասում ես գնում եմ հանուն Հայաստանի Հանրապետության ինչ-որ բան անելու, շատ դժվար է մարդկանց բացատրել, որ 8 անգամ կամ 7 անգամ ավել աշխատավարձ ստանալով գնում ես հանուն Հայաստանի Հանրապետության ինչ-որ բան անելու։ Հիմա ինչի չի հրաժարվել այդ աշխատավարձից, չեմ կարող ասել, թիվն էլ հայտարարվել է ԶԼՄ-ներով 5 միլիոն 200,000 դրամ։ Չէ, ես մի ամիս եմ եղել ժամանակավոր պաշտոնակատար, անկեղծ ասեմ, ԺՊ-ի գումարը չեմ ստացել, գլխավոր տնօրենի գումար չեմ ստացել։ Իրենց որոշում։ Չէ, այստեղ գիտեք ոնց է։ Իրենը փոխելու դեպքում այսպես ներքևել կա, չէ, ինքը չի կարող տեղակալից քիչ ստանալ։ Սա հենց ամբողջությամբ պետք է փոխվի, այնտեղ խոսք է գնում որոշակի պարգևավճար չստանալու մասին, որն էլ նորից այսպես, գիտեք, PR ակցիայի պես ինչ որ բան է։ Այն որ հայտարարում են այդ հասարակ աշխատակիցները պարգևատրումներ չեն ստացել, պարգևատրումները մեզ մոտ հեծում, հաշվի առնելով, որ հիմնականում նյութական պատասխանատուներ են, որպեսզի անձնական տվյալներ չհրապարակեմ աշխատավարձի չափով, եղել է 50-50, այսինքն 50% աշխատավարձ, պլանները, այսպես ասած, ճիշտ կատարելու դեպքում 50% մոտարապես պարգևատրում։ Այդ հայտարարությունը որ չեն ստացել, դա եւս սուտ է։ Բոլորը ստացել են պարգևատրում, ամեն ամիսի միջելոց։ Հիմա տարվա վերջում հաշվի առնելով, որ
Չկա աշխարհում մի այդպիսի մեծ կորպորացիա կամ կազմակերպություն, որ տարվա վերջում ղեկավարները որոշակի աշխատանք կատարելու արդյունքում չստանան որևէ բոնուս։ Այդպիսի բան գոյություն չունի։ Մեծ կորպորացիաներ, ընկերություններ կարող եք ճշտել բոլորից։ Ամբողջ աշխատակազմը չի ստանում։ Ստանում են որոշակի մարդիկ, վերջինաշով այդ ռիսկն էլ է, չէ՞ իրանց է կառավարման։ Այսինքն ընդհանուր, չգիտեմ, ամենավատ անուն ունենալու կամ այսպես թիրախավորվելու հետ կապված։ Հիմա լավ է կառավարը ստացել է։ Ես օրինակ ամբողջ 10 տարվա ընթացքում ստացել եմ 2 անգամ ընդհանրապես։ Ոչ թե վատ եմ կառավարել, իմ աշխատավարձը բարձր է եղել, իմ ղեկավարի հետ պայմանավորվել ենք, որ այսպես է։ 2 անգամ, իսկ այդ տասնյակ միլիոնավոր դրամներ ես մի անգամ ասեցի, չեն ուզում հայտարարեն, այդպես սկզբունքայինորեն, մի ֆինանսական տնօրեն ունեինք, որը 10 տարի աշխատելուց հետո աշխատանքից դուրս էր գալիս, իրան տրվել է ընդհանուր այսպես отпускной, որոշակի գումար։ Հիմա թող հայտարարեն գլխավոր տնօրեն եւ ներքև։ Տնօրենների խորհրդին չի վերաբերվում, պարզ ասում եմ, որովհետեւ տնօրենների խորհրդի գումարը իր գումարն է։ Թող հայտարարեն ինչ որ մեկը ներքև տասնյակ միլիոններ ստացել է, իհարկե կարող են ասենք օրինակ 8-9-10 տարի ամեն ամսվա որոշակի ստացածը գումարեն իրար, դառնա տասնյակ միլիոններ հետո։ Եվ նորից ստում են եւ խափում են։ Ինչի չեն խոսում, որ Սամվել Կարապետյանը, բացի հանձնաժողովի այսպես աշխատավարձային ֆոնդից 11.2 միլիարդ այս տարիներում իր շահույթից, իր գրպանից ավելացրել է աշխատավարձային ֆոնդը, որը հանձնաժողովի հաստատումով չի եղել։ X հանձնաժողովն է հաստատում, որը մտնում է սակագնի մեջ, հաշվի առնելով, որ աշխատողների քանակը ավելի շատ են, կրճատելու փոխարեն Սամվել Կարապետյանը իր գրպանից 11.2 միլիարդ այսպես սուբսիդավորում է։ Դրա մասին ինչի չեն խոսում։ Սա է խնդիրը։ Մենք ճշտով հարցել ես, ինքը Հովհաննես Պետրոսյանից առաջ ոչ մեկը 5 միլիոն 200,000 չի ստացել։ Չէ, գլխավոր տնօրեն ենք ունեցել, որը ստացել է։ Այսինքն ինքը այսօր աշխատում է գլխավոր տնօրենի աշխատավարձով։ Բայց այստեղ խնդիրը ավելի շատ բարոյական է։ Թող չասեն ուրեմն եկել ենք հանուն Հայաստանի Հանրապետության աշխատել, եկել են Սամվել Կարապետյանի գումարով, Սամվել Կարապետյանի հեծը տնօրենեն, փչացնեն, այսպես ժողովրդին նեղություն տան, այսպես խոսք կա, չէ՞, չկա չարիք առանց բարիք։ Այսինքն հիմա այսպես պետք է լիներ, որ մարդիկ հասկանան, որ ավելի լավ էր կառավարվում։